Marko Revoltun, Sud Balkon Amen. Revicu. Marta nas može revicu gdje. Այսօր խոսենք մահացու մեղքերի մասին, որի մասին երկու կողմից խնդրանք ունեմ, մեկ երիտասարդների մեր այդ սերտողության տեղից, մեկ էլ մի օր չորեքշաբթի եկել էի այստեղ, հարց տվեցին մահացու մեղքերից, ասի լավ, միանգամից քարոզի ժամանակ խոսամ, երկու հատվածներ կլսի. Այստեղ մի քանի տեսակի մահացու մեղքեր ենք առանձնացրել ըստ հայրերի, 6 տեսակի, 5-6 տեսակի, իհարկե ես կես ժամը 40 րոպեն հերիք չի այդ բոլորի մասին խոսելու, մենք նաեւ ուղղակի այսպես թեթև վրայից կանցնենք, ուղղակի լոգիկան կհասկանանք այդ ինչ են մահացու մեղքեր համարվում, մնացածը Աստծո հետ համագործակցությամբ, Սուրբ Հոգու հետ համագործակցությամբ մենք կարող ենք ինքներս տանը մտածել, խորել այս բաների մասին. Շատ կարևոր է, որ մենք իմանանք, որոնք են մահացու մեղքերը, որպեսզի չնայած ամեն մի մեղք մեզ վաժանում է Աստծուց, պատաշարում Աստծու միջև, բայց առավել քան առավել ևս մահացու մեղքերը, որոնք հենց դրամային եկեղեցին մահացու անվանում։ Պետք է իմանանք այս մեղքերը և ազատագրվենք։ Բանը ասում է, Աստվածաշունչը ասում է Արագած գրքի 24-րդ գլխի 11-րդ տան մեջ. Եթե նեղության օրը թուլանաս, ուժդ քիչ է, եթե չփորձես սպանվելու քշվողներին փրկել կամ կործանման եզրին գտնվողներին ետ պահել։ Եթե ասես, մենք սա չգիտեինք, միթե սրտերը քննողը հաշվի չի առնի դա, ու քո հոգին պաշտպանողը միթե չգիտի դա, միթե նա ամեն մարդու իր գործի համաձայն չի հատուցելու։ Այստեղ տեսնում ենք, որ Սուրբ Գիրքը մեզ ասում է, փորձիր սպանվելու քշվողներին փրկել կամ կործանման եզրին գտնվողներին կործան։ Դե համար էի ասում էի, չդնենք նորը, չեք լսում մարդ։ Մեր Սուրբ Գիրքն ասում է, որ եթե չփորձես սպանվելու քշվողներին փրկել կամ կործանման եզրին գտնվողներին ետ պահել, այսինքն այդ կործանման եզրից։ Սա հոգևորապես եկեղեցին հասկանում է մահացու մեղքերի մասին, սպանվելու մահացու մեղքերը, որ մարդուն սպանվելու են քշվում և կործանման եզրին են հասցնում։ Կարդանք նաև մեկ ուրիշ հատված Աստծո խոսքից, Հովհանեսի թուղթն, առաջի Հովհանես 5:17. Ամեն անիրավություն մեղք է, բայց մեղք կա, որ մահվան չի առաջնորդ։ Կան վերևից մի քիչ կարդանք, 16-ից, եթե մեկը տեսնի, որ իր եղբայրը մեղք է գործել, որ մահվան չի առաջնորդում, թող խնդրի և Աստված նրանք կյանք կտա։ Նրանց, որ մահվան առաջնորդող մեղք չեն գործում, մեղք կա, որ մահվան է առաջնորդում, չեմ ասում, թե դրա համար աղոթի։ Ամեն անիրավություն մեղք է, բայց մեղք կա, որ մահվան չի առաջնորդում, այսինքն ավելի պարզ ասած, մեղք կա, որ մահացու է, մեղք կա, որ մահացու չի։ Ասում այդ մահացու մեղքերի համար պետք չի, որ աղոթես։ Սա մասին մենք վերջում խոսանք իհարկե, որտեղ շատ կարևոր հատված է, բայց հիմա սկսենք սկզբից։ Առաջի ամենահայտնի բանը, որ մենք գիտենք, դրանք ամեն կիրակի օրը կարդացվում են եկեղեցում, դրան 7 մահացու մեղքեր են կոչվում, չէ՞։ Ինչ են սրանք կոչվում մահացու մեղքեր ըստ եկեղեցու։ Գիտեք, հպարտություն, նախանձ, հա՞,
վարկություն, ագահություն, ծուլություն, որ գրամոլություն, որ ջախողություն, կարծես թե բոլորը ասացի, հերթականության համար չեմ բանանում, բայց բոլորը ասացի։ Ինչ են սրանք կոչում մահացու, որովհետև եկեղեցին գտնում է եւ ճշմարտապես է գտնում, որ մնացած բոլոր մեղքերը ինչ որ կան, ծնվում են սրանցից, այսինքն սրանք արմատն են այդ մեղքերի, ծնվում են։ Բայց մյուս կողմից, եթե մենք ուշադիր քննենք մեր անձերը, կտեսնենք, որ այս մեղքերից այս կամ այն չափով մեր բոլորիս մեջ կա, բոլորիս մեջ ինչ որ չափով քիչ կամ շատ հպարտություն կա, նախանձ կա, չէ՞, հպարտություն կա, ագահություն կա, այսպես բոլոր այս մահացու մեղքերը, որ կան, բոլորիս մեջ կան, բա ո՞նց անենք։ Ուրեմն եկեղեցին գտնում է, որ սրանք արմատներն են մեղքերի, բայց դառնում են, սրանք արմատն են մեղքերի, այս իմաստով են մահացու, բայց իրանք, սա այսպես ասած պոտենցիալ մահացու են, բայց ակտուալ դառնում են մահացու, երբ որ իրանք հասնում են իրանց կատարելությանը, այսինքն երբ որ մարդը կատարյալ հպարտ է դառնում, կատարյալ նախանձ է դառնում, այսինքն ինչ աշխատում կատարելության, ամեն գործողություն, ամեն միտք, ամեն մարդու ամեն ինչը բխում է իր հպարտությունից, բխում է իր նախանձից, այսինքն հասնում է կատարելության, այդ ժամանակ մարդը հոգևորապես մահանում է և կտրվում Աստծուց։ Դրա համար շատ վտանգավոր է, եթե մենք մեր մեջ նախանձ ենք տեսնում, հպարտություն ենք տեսնում, որ գրամոլություն, ագահություն և այլն, մենք պետք է պայքարենք սրանց դեմ, պետք է պայքարենք արմատի դեմ։ Եթե մենք արմատը չորացնենք, այսպես ասած, ճյուղեր, պտուղներ չի տա, էլի։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք պայքարենք։ Կարո՞ւմ ես առաջի այս մեղքերը, առաջի այսպեսի մեղքերը կոչվում են մահացու, որովհետև մահացու բոլոր մնացած մեղքերի հիմքն է, արմատն է։ Եկեղեցու որոշ մեծանուն հայրեր նույնիսկ գտնում են, որ հպարտությունն է բոլոր մեղքերի, արմատը և սկիզբը, մնացածը ծնվում են այս բանից։ Այսպես են նաև երեք կան այս նույնս կատեգորիայի մեջ, այս առաջի կատեգորիայի մեջ, այսինքն որպես հիմք և արմատ, կան նաև երեք այլ մեղքեր, որոնք հայրերը գտնում են, որ նորից այս երեք մեղքերից ծնվում են մնացած մեղքերը, սա ուրեմն դրամասիրությունն է, արծաթասիրությունը, հա՞, փառասիրությունը և փափկասիրությունը, կամ ռուսները ասում են սլաստալյուբիե, կամ հաճույքասիրությունը, այսպես ասած։ Այս երեք ուրեմն բաներից ծնվում են մնացած մեղքերը։ Եվ նորից հայրերը խորհուրդ են տալիս մեզ, որպես իրանց քրիստոնյա զավակների, որ մենք պայքարենք այս երեք մեղքերի դեմ, շատ ուժգին ձևով պայքարենք, արծաթասիրության, փողասիրության դեմ, փառասիրության դեմ և հապկասիրության դեմ, որտեղ սրանցից են ծնվում նաև մնացած բոլոր մեղքերը։ Կարդանք երկու հատված, այս առաջի բանի հետ կապված, առաջի կատեգորիայի մահացու մեղքերի հետ կապված։ Նմա առաջի հատված, որ կարդանք Եբրայցիների թուղթն է, Եբրայցիների թուղթ 12-րդ գլուխ, 15-րդ տուն։ Զգուշացեք, չլինի թե մեկը ետ մնա Աստծո շնորից, չլինի, որ մի դառնության արմատ բուսնելով ձեզ նեղի և դրանով շատերը պղծվել, դառնության արմատ, այսքան այդ մեղքերի արմատը չլինի ձեր մեջ բուսնի և ուրեմն պղծի շատերին, թե ձեզ, թե մնացածին։ Այս բաները Պողոս առաքյալը մի քիչ փոխելով Մեջաբերում Հինուխտից, նույն բանը գրված է Հինուխտում, բօրինացում, երկրորդ օրինացում, 29:18-ը, կարդանք, լսեք։ Միգուցե ձեզանում մի տղամարդ կամ կին կամ մի ցեղ գտնվի, որ իր սիրտն այսօր մեր Տեր Աստծու չեղվի, որ գնա այն ազգերի աստվածներին ծառայելու, միգուցե ձեզանում մի արմատ գտնվի, որ թույն ու դառնություն է բերում, որ թույն ու դառնություն կբերի, այսինքն տեսնում եք, որ այս մեղքերը, այս արմատային մահացու մեղքերը թունավորում են ամբողջ հոգևոր կյանքը, դառնություն են տարածում և այսպես մահ են տարածում։ Սա առաջի կատեգորիայի մեղքերն են, որոնցից ծնվում են ուրեմն մնացած մեղքերը։ Անցնենք երկրորդ կատեգորիայի։ Սրանք տասնաբանյային հակառակ մեղքերն են։
տասնաբանյան կարդանք եւ տեսնենք սրա հակառակ մտքերը։ Հիշում եք 10 պատվիրանները ժողովուրդ։ Առաջի պատվիրանը ո՞րն էր։ Ես եմ քոտել Աստվածը, ինձ զվարճ ուրիշ Աստվածներ չունեն, հլը չբացեմ, դնամ հիշում ենք։ Երկրորդը ո՞րն էր։ Քեզ համար ոչ չշինես, հա։ Երրորդը Աստուքը, Աստուքը բերանը, իզուր տեղը անունը չտաս։ Աստուքը անունը իզուր տեղը բերան չունես, դա ներերություն։ Այո, չորրորդը Շաբաթորը սուրբայի։ Հինգերորդը Պատվիր հորդ մորը։ Այո, վեցերորդը մի դրիվ չենք ասում, կարճ ենք ասում, որ իստի։ Մի երա, հա, մի սպանիր, մի շնացիր, մի գողացիր, հետո։ Մի սպանիր, մի գողացիր, մի շնացիր, սուտ մի խոսա։ Եվ մի ցանկացիր, մի ցանկացիր, որ շիվա, հա։ Ահա այս 10 պատվիրանների դեմ գործած մեղքերը համարվում են մահացի մեղքեր։ Այսինքն, եթե դու ինչ-որ մի բան կա, որ Աստուծո ավելես, ավելի տեղ ես տալի, ça ուրքա դառնում համար, երկրորդ պատվիրանը խախտում ես, ուրք ես շինում համար, հա։ Եթե քո Աստուծո փոխարեն ուրիշ աստվածներ ունես, քո դա առաջի պատվիրանն ես խախտում։ Եվ այլն, այսպես ուրեմն, եթե ցանկանում ես ինչ-որ մի բան, որ քոնը չի, դրածուտ ունեցված գիծ կամ ամեն ինչ, դու խախտում ես 10-րդ պատվիրանը։ Իհարկե նյուանսներ կան, նյուանսներ կան։ Եվ այդ նյուանսները Աստված գիտի, եկեղեցին էլ գիտի, օրինակ՝ մի սպանիր բանը։ Մենք գիտենք, որ սպանելը մեղք է եւ մահացու մեղք է, չէ՞։ Բայց օրինակ պատերազմը մարդկանց այլ երկիրը պաշտպանում մարդասպանը, սա այս իհարկե մի սպանիր պատվիրանը ոչ մեկ չի ջնջում, բայց սպանությունը մեկի ջուրի սպանությունն է։ Ամեն դեպքում նյուանսներ կա, հա՞։ Եվ այսպես մնացած բաները, ուրեմն։ Եվ այս տասնաբանյայի հակառակ մեղքերի մեջ այսպեսի մի հետաքրքիր բանաձև կա։ Սրբերը ասում են, որ եթե դու մեղք ես գործում քո տկարությունից ձեռնելով, ասենք պորնոգրաֆիա մեղք ես գործել կամ գողություն ես արել, որտեղ սոված ես, բան ոչ թե արել ես, որպեսզի Աստծուն վիրավորես, անպատվես, այլ ուղղակի ինչ-որ տկարությունից ձեռնելով, հանգամանքներից ձեռնելով, սա այսպես ճիշտ է մահացու մեղք, բայց Աստված մահացու չի անում։ Այսինքն մենք չենք մեղքը չենք գործել հատուկ Աստծուն վիրավորելու համար, Աստծուն առամարելու համար, հա։ Օրինակ կոմունիստները շաբաթօրյակներ էին անում հատուկ Աստծուն վիրավորելու, որտեղ Աստված ասել չի շաբաթօրում աշխատել, իրենք հատուկ շաբաթօրյակ էին անում, հա, իրական օրյակ էին անում, որպեսզի այդ պատվիրանը խախտեն, հատուկ էին անում, որ խախտեն, էլի պատվիրանը։ Ոչ թե ասենք մարդ մարդ հայկի չես կարողացել իշնես եկեղեցի բան, հիմա ոչինչ լավ չի իհարկե, բայց Աստված հասկանում է, դու չես արել դա, որպեսզի պատվիրանը խախտես, հատուկ Աստված ասա գնա եկեղեցի, ես հատուկ չեմ գնում։ Այսինքն նյուանսներ կան, ամենտեղ նյուանսներ կան, դրա համար եկեղեցին ասում է եւ մասամբ նորին, չէ՞։ Սպառապարտությամբ եւ մասամբ, այսինքն տարբերակներ են լինում, բայց ամեն դեպքում մենք հիմա որ նստենք նյուանսների մասին մտածենք, կողոքեորվենք եւ կուզենանք մեղք գործել, բայց այսպես չի։ Մենք որապի միշտ պետքա պայքարենք մեղքերի դեմ, թե բուն արմատների, թե նյուանսների, թե մնացած բաների դեմ։ Եվ ընդհանրապես մեր վերաբերմունքը շատ կարևոր է այս մեղքերի հետ կապված։ Մինչև ասենք երրորդ, ուրեմն երրորդ տեսակի մեղքերի, մահացու մեղքերի մի բան ասեմ եւ ասենք առաջ։ Ոնց էին հայերը պատկերացնում այս իրավիճակները, որ իրանք ոնց էին պայքարում իրանք իրանց մեղքերի դեմ եւ ոնց էին կարողանում ուրեմն ներել դիմացինի մեղքերը։ Օրինակ ասում եմ, եղբայրը շնություն է գործել, դու մի ասա քո սրտի մեջ, իմ կամ դրսում, իմ եղբայրը շնացողը, դու ասա ինքը շնություն գործեց կամ գողություն արել, մի ասա գողա, ասա գողություն արեց, այսինքն մի որակավորի իրան, այլ իր արարքը ասա, հա, մարդասպանել, մի ասա մարդասպանել, ասա մարդասպանել, սա առաջի հատվածը։ Երկրորդը, երբ որ դու նայում ես քո եղբոր մեղքերին, ինչ պիտի մտածես, ոչ միայն չպիտի եղբորը հրոճը այսպես բան տաս, որակավորում տավ, այլև հայրերը ասում են, դու պիտի ավելի խոնարհվես, մտածելով, որ քո եղբայրը, քո քույրը քեզանից ավելի լավ են, եթե իրանք այս մեղքերը գործել են, դու ավելի վատ մեղքեր կարող ես գործել, պլյուս դրան, եթե իրանք հաստատ հնարավորություն ունեն, պիտի մտածենք, էլի, իրանք մեզ սովորեցնում են, որ այսպես մտածենք, ես իմ եղբայրը մեղք է գործել, գողություն է արել, ինքը ժամանակ կգա, կմեղա կգա իր գողության համար, Աստված իրան կների, բայց եթե ես գողություն անեմ,
հնարավորա, որ ես չապաշխարեմ եւ ընդգնեմ դժոխք։ Այսինքն, այսպես պետք է մենք պայքարենք մեր մեղքերի դեմ, բայց մենք այսօր մեր մեղքերը թողած ավելի հեշտ պայքարում ենք ուրիշների մեղքերի դեմ, որը անարդյունք մի բան է։ Մենք պետք է Աստծո խոսքը պահենք այնպես, ինչպես եկեղեցին ամեն սովորածն։ Մենք պետք է ուրեմն ճիշտ պահենք մեզ։ Մեր մահացու մեղքերի երկրորդ ուրեմն տեսակը սա տասնաբանյային հակառակ մեղքերն է։ Մեղքեր Աստծո դեմ, մեղքեր մարդու դեմ, որ Հիսուսը երկու բառով ասում է՝ «Սիրիր քո Տեր Աստծուն և սիրիր քո ընկերոջը»։ Այս երկու ուրեմն պատվիրանները, ամբողջ տասնաբանյա, նույնիսկ ամբողջ օրենք։ Երրորդ հատվածը սա Սուրբ Հոգու դեմ մեղքերն են, Սուրբ Հոգու դեմ գործած մեղքերը։ Այս ցուցակը շատ մեծ է, հիմա չենք, մենք այդ երիտասարդացի ժամանակ գրել ենք այդ մեղքերի ցուցակը, կարող ենք այսպես հիշել, բայց չարժի, որտեվ շատ երկար է։ Ամեն դեպքում մենք գիտենք շատ պարզ մի բան, Սուրբ Հոգու դեմ հավիրությունը համարում է Սուրբ Հոգու դեմ մեղք։ Եթե այսինքն մարդը Սուրբ Հոգին ունի, դու համարում ես, որ ինքը իղցոքով անում ես բաները, ասենք քույրը ոտնավոր կարդաց, մեկը մտածի հպարտությունից ելնելով է կարդում, բան այսինքն այդ հոգին, որ Աստված տվել է իրան այդ ոտնավոր վերա, մենք մտածենք որպես վատ հոգի, սա Սուրբ Հոգու դեմ հարությունն է։ Եվ հակառակը, եթե մարդը կախարդություն անում, բան անում, եւ մենք մտածենք, որ ինքը Աստծով անում, սա Սուրբ Հոգու դեմ հարությունն է։ Այսինքն Սուրբ Հոգու դեմ հարության բոլոր մեղքերը, մենք անցած անգամ էլ ասցինք, այս բաժանումները, բաները, որ եկեղեցու մեջ կա, սրանք բոլորը Սուրբ Հոգու դեմ գործած մեղքեր են։ Բոլոր, որտեղ Սուրբ Հոգին ինքը միավորող ակտիվություն ունի։ Սուրբ Հոգին սերն է Աստծո, որ տարածվում է մեր սրտերի միջոցով, Սուրբ Հոգու միջոցով, Աստծո սերը տարածվում է, եւ այս սիրո դեմ գործած բոլոր մեղքերը Սուրբ Հոգու դեմ գործած մեղքեր են, այս բաժանումները, եկեղեցիների այսպես կամ աղանդավորական տարբեր ուրեմն ուսմունքները, որ բաժանում են եկեղեցին, բսկտում են եկեղեցին, սրանք բոլորը Սուրբ Հոգու դեմ գործած մեղքեր են եւ մահացու մեղքեր են եւ չեն ներվում։ Օրինակ Արիոսի մեղքը բան չի ներվում, Եհովայի վկաների արածը եւ այլն, ցանկացած աղանդավոր, որ այսպես Քրիստոսին Աստված չեն համարում, Սուրբ Հոգուն Աստված չեն համարում, սրանք բոլորը Սուրբ Հոգու դեմ գործած մեղքեր են, որոնք մահացու են եւ չեն ներվում։ Չորրորդ տեսակի մեղքերը, սրանք այսպես Սուրբ Գրքում գրված մեղքեր են, որտեղ ասում է, որ այսպիսի մեղքեր գործողները չեն մտնի արքայություն։ Այս ցուցակները մի քանի բան ես առանձնացրել եմ, կարդանք միասին։ Ամեն առաջի մեղքերի այս ցուցակը կարդանք Ռոմեացիների թուղթն է։ Առաջի գլուխ 32։ Լցված լինելով ամեն տեսակ անիրավությամբ, շնությամբ, աննզգամությամբ, ագահությամբ, չարությամբ, նախանձով, սպանությամբ, կռվարարությամբ, մենգությամբ, չարասրտությամբ, որոնք մամբասողներ են, չարախոս, աստվածատյաց, ամբարտավան, հպարտ, պարծենկոտ, չարիկ, հնարողներ, ծնողներին անհնազանդներ, առանց հասկացողության, առանց բնական զգացմունքների, ուխտադրուժներ, անհաշտներ և անողորներ, որոնք գիտենալով Աստծո դատաստանը, թե այսպիսի բաներ անողները մահվան են արժանի, տեսեք, սրանք մահացու մեղքեր են, այսինքն Պողոս առաքյալն ասում է, այս ցուցակը, որ կարդացին, ոչ միայն անում են այս բաները, այլև անողներին էլ հավանություն են տալիս, հավանություն տվողներն են մահացու մեղք գործում, այսինքն Պողոս առաքյալն ասում է։ Այսօր մենք լսել ենք, շատ ենք լսել, մանավանդ Սովետի ժամանակ ասում էին, որ քրիստոնյաները ասում էին գողանալը մեղք, ասում էին շատ էլ լավ անում, բաշելով տղայա, չէ՞, կամ ասում էին ես ինչը մեղք, ասում էին լավ հավանություն տվողներն էլ մահացու մեղք են գործում փաստորեն։ Երկրորդ ցուցակը կարդանք Հայտնություն գրքից, Բայց դրսում մնալու են, այսինքն արքայություն չեն մտնելու էլի, դրսում մնալու են շներն ու կախարդները, բորնիկներն ու մարդասպանները, կրապաշտներն ու բոլոր նրանք, որ սուտը սիրում են ու անում։ Եվ մի ցուցակ էլ կարդանք Հայտնությունից 21:8-ը։
բայց վախկոտների ու անհավատների, պիղծերի, մարդասպանների ու կորնիկների, կախարդների ու կրապաշների և բոլոր ստախոսների բաժինը լինելու է կրակով ու ծծմբով վառնող լիճը, որը երկրորդ մահն է։ Տեսնում ենք, որ այսօրվա ամենատարածված մեղքերից և ամենահեշտ գործող մեղքերից մեկը ստախոսությունը, սա մահացու մեղքը, թե սուրբ գիրքը համարում, թե եկեղեցին համարում, և կարդում ենք, որ սրանք դուրս են մնալու։ Միտեղ կարծացին, որ դուրս են մնալու, երկինք չեն մտնելու, երկրորդ տեղում կարծացին, որ կծվելու են կրակի լիճը, չէ՞։ Եթե ուշադիր չեղաք, մի հատ էլ կարդամ, լսեք։ Բոլոր ստախոսների բաժինը լինելու է կրակով և ծծումբով վառվող լիճը, որը երկրորդ մահն է։ Ուրեմն, եթե մենք հեշտությամբ սուտ ենք խոսում, իմացեք, որ մահացու մեղք ենք գործում։ Եվ զգուշ լինենք, շատ զգուշ լինենք մեր խոսքերի, մեր արածների հետ կապված։ Ես իհարկե ներողություն եմ խնդրում, որ սենց շատ արագ ենք անցնում այս ամեն ինչի վրայից, ուղղակի այս 45 ժամը 40 րոպեն հնարավոր չի, բայց դուք խնդրում եմ այս բաները տանը մտածեք, սրանք ամեն մեկը մի 2-3 ժամանոց խոսալու նյութ են, էլի ժողովուրդ ջան, այս ամեն ցուցակը, ամեն բանը, մեղքերի ամեն մի ցուցակը և մեղքերի ամեն մի տեսակը, այո, ուրեմն կարդանք ակորինթացիներին 6:9, էլի այդ ցուցակներից մեկն է, ակորինթացիների 6:9. Միթե չգիտեք, որ անիրավները Աստծո արքայությունը չեն ժառանգելու, մի խաբվեք, ոչ կորնիկները, ոչ կրապաշտները, ոչ շնացողները, ոչ իգացողները, ոչ արվամոլները, ոչ գողերը, ոչ հարբեցողները, ոչ անարգողները, ոչ էլ հապշտակողները չեն ժառանգելու Աստծո արքայությունը։ Եվ ձեզանից մի քանիսը այդպիսին էին, բայց դուք լվացվեցիք, բայց սրբվեցիք, բայց արդարացակ Տեր Հիսուսի անունով և մեր Աստծո հոգով։ Տեսեք, ցուցակա տալիս մահացու մեղքերի, որոնք երկինք չեն մտնելու, և հետո ասում դուք այդպիսին էիք ոմանքը, այսինքն շնացող էիք, արմվամոլը հիմիկվա այդ հոմոսեքսուալիստն էլի, հոմոսեքսուալիստ էիք, ես էիք ենեք, բայց ասում լվացվեցիք, բայց մաքրվեցիք, ինչ են նշանակում։ Նշանակում ցանկացած մահացու մեղք ներվում է, եթե մարդը ապաշխարի և դաթարի գործելուց այդ մեղքը։ Նա մահացու մեղքերի լուծումն էլ կա, եթե մարդը դաթարում է, ապաշխարում է և դաթարում է այդ մեղքը գործելուց և ներվում է, տենց մեղք չկա, որ չներվի, միայն մարդը իրոք պետք է ապաշխարի։ Կարդանք էլի Պողոս Առաքյալի գրած թղթից, այս անգամ Գաղատացիներին ուղված թղթից կարդանք, հինգի 19-21-ը, Գաղատացիներին հինգի 19-21-ը։ Մարմնավոր բնույթի գործերը հայտնի են, ինչպես շնություն, բորնկություն, բղթություն, անբարոյություն, կրապաշտություն, կախարդություն, ատելություն, կռիվ, չարակամություն, բարկություն, հակառակություն, երկպառակտություններ, բաժանումներ, նախանձություններ, սպանություններ, հարբեցողություն, անառակություններ և սրանց նման ուրիշ բաներ։ Նախապես ասում եմ ձեզ, ինչպես և անցյալում զգուշացրել եմ, թե այսպիսի բաներ անողները Աստծո արքայությունը չեն ժառանգի։ Եվ Եբրայեցիների 12:14-ը կարդանք, խաղաղություն հետևեք բոլոր մարդկանց հետ և սրբության, առանց որի ոչ ոք չի տեսնելու Տիրոջը, առանց սրբության ոչ ոք չի տեսնելու Տիրոջը, մահացու մեղքը սրբության հակառակ լինելը, այսինքն սրբության չձգտելը, սուրբ չլինելը, առանց սրբության ոչ ոք Աստծուն չի տեսնելու։ Դրա համար Աստված ասում է մեզ իր խոսքի մեջ, ձեզ կանչողի պես սուրբ եղեք, չէ՞, սուրբ եղեք, ոնց որ Տեր Աստվածն է սուրբ, Տեր Աստված ասում է կատարյալ եղեք, ոնց որ ձեր երկնավոր հայրն է կատարյալ, մենք սրբության պիտի ծնվենք, առանց որի ոչ ոք չի տեսնի Աստծուն։ Սա 4-րդ տեսակի մեղքերն են, որ սուրբ գիրքը ուրեմն ցուցակներ է տալիս, թե ինչպիսի մարդիկ չեն մտնի Աստծո արքայությունը։ Հաջորդ, ուրեմն մեղքը, սա 5-րդն է, հաջորդ տեսակի մահացու մեղքերը, սրանք են մեղքերն են, որոնք գործվում են
Աստծո փառքի դեմ։ Աստծո փառքի դեմ։ Կարդանք Ակորինթացիներին 10:31-32։ Ուրեմն թե ուտեք, թե խմեք, թե ցանկացած գործ որ անում եք, ամեն ինչ արեք Աստծո փառքի համար։ Կայթակության պատճառ մի եղեք ոչ հրեաներին, ոչ հեթանոսներին, ոչ էլ Աստծո եկեղեցու։ Ինչ անեք, ինչ չանեք, ինչ ուտեք, խմեք, հագնվեք, ինչ գործ որ ուզում անեք, ասում եմ, արեք Աստծո փառքի համար։ Ինչ ասա նշանակում։ Ինչ ա նշանակում։ Ամեն բան արեք Աստծո փառքի համար։ Բայց վատը չեմ կարող։ Աստծո անունը փառավ։ Վատը որ անես, արդեն Աստծո փառքի համար չէ։ Աստծո անունը փառավ։ Այո, որ Աստծո անունը փառավոր լինի, որ մեր գործերը տեսնելով փառք տան Աստծուն։ Եվ քո մերսի համար էլ։ Մի բան որ անում ես Աստծո համար, դու ինքդ մի փառավորվի։ Միշտ հիշի, որ դու ոչնչություն ես, ինչ որ ես Աստված արի, Աստծո միջոցով ես արի։ Սա Աստծո փառքի համար անելն է։ Մեր սա շատ կարևոր է, որովհետև եթե մենք Աստծո փառքը չենք փնտրում, այդ երեք փյերի տակ ենք ընկնում, էլի փառասիրությունն է։ Եվ այս երեք փյերը փառասիրություն, արծաթասիրություն կամ փողասիրություն է, և փափկասիրություն կամ հաճույքասիրություն, սրանք երեք լուրջ մահացու մեղքեր են, որովհետև Աստծո խոսքի մեջ այս երեքին համեմատում է Աստծո հետ։ Ասում է, իրանց փորն է, իրանց Աստվածը, հիշում ենք։ Հետո էլ ասում է, այս բանն է, Պողոս առաքյալը ասում է, ամեն չարիքների արմատը արծաթասիրությունն է, չէ՞։ Եվ էլի ասում է, ես իմ փառքը ոչ մեկին չեմ տա, Աստված ասում է։ Հիշում եք, այսինքն այս բոլոր բաները հենց բուն Աստծո դեմ գործած մեղքեր են, և այս փառասիրությունը Աստծո փառքի դեմ գործած մեղքերն են, որոնք համարվում են ուրեմն մահացումը։ Սենց մի հատ մեղք գործեց, եթե հիշում եք, Նաբուկոդոնոսորը, որ Աստված իրան զորություն էր տվել, մեծ իշխանություն էր տվել, ամբողջ աշխարհը գրավել էր, որ վեր կացավ, կանգնեց, սենց նայեց, ասեց, ես այսինչ դեմք եմ, ես ինչ ուժով մարդ եմ, սաղ աշխարհը ինձ ա պատկանում, բոլոր գազանները, ծովի ձկները, բան սաղ իմն են, ես եմ եմ, բան, և Աստված ասեց, դու տեսակ տենաս ով ես դու, չէ, ու տեսավ, բայց որ տեսավ, ապաշխարեց, և հիշում եք Նաբուկոդոնոսորը, որ տեսավ ինքը խոզի նման կամ այսպես կենթանու նման մի հատ վայրի չորնեքնա, խոնարվեց Աստծո առաջ, և դրով արտակում գրեց, որ երկնքում Աստված կա, որ ամեն բան Աստված ա որոշում։ Այսպեսի մեր գործեց այդ Նաբուկոդոնոսորի թոռը, երբ որ Բաղդասարը ինչ էր անում, երբ որ ծան արեց Քեֆերանում, Երուսաղեմից բերած այդ Աստծո բաներով, տամաններով բան, գինի էր խմում, և Բաբելոնի աստվածներին էր գովերքում, ձեռք դուրս եկավ, և պատի վրա գրեց, չէ՞, դու շատ թեթև մարդ ես, մենք քեզ կշխրեցինք, դու ոչնչություն ես։ Եվ հենց այդ օրը ոչնչացավ, և իր ամբողջ թագավորությունը։ Ուրեմն այսպես մի բան, որ մարդ ինքը իրան է փառավորում, և այսպես Աստված սա մահացու մեղք է, և մենք շատ ուշ պետք է լինենք, և խոնարհությունով, սրբությունով պետք է մոտենանք Աստծուն։ Մենք էլ հայ ենք, մի քիչ տես լոպազ ենք, մեզ վայնենա մեկը գոված մի բան ասեց, և սյո, սկսում ենք փառավորվել, շատ ուշ պետք է լինենք, սա մահացու մեղք համար։ Եվ Աստծո սիրո դեմ գործած մեղքերը, սա 6-րդ տեսակի մեղքն է, Աստծո, որոնք բաները մահացու համարվում, Աստծո սիրո դեմ գործած մեղքերը։ Կարդամ լսեք։ Ինչ ասա նշանակում Աստծո սիրո դեմ։ Ով ատում է իր եղբորը, մարդասպան է, և գիտենք, որ ոչ մի մարդասպան իր մեջ հավիտենական կյանք չունի։ Սրանով է իմացանք սերը, որ նա իր կյանքը տվեց մեզ համար, մենք էլ պետք է մեր կյանքը տանք մեր եղբայրների համար։ Բայց եթե մեկը այս աշխարհի բարիքը ունի և իր եղբորը կարիքի մեջ է տեսնում, ու իր գութը չի շարժում, նրա մեջ կարող է Աստծո սերը բնակվելիս լինել։ Աստծուն հեշտ է սիրել, պրոստը տաք, չէ, և շատերն ասում են Աստծո ցավը տանենք, չէ, և այլն, բայց Հովհաննես առաքյալը ասում է, դու Աստծուն ո՞նց ես սիրում, եթե քո եղբորը չես սիրում։
Եթե եղբորդ կարիքի մեջ ես տեսնում, եւ դու կարող ես օգնել իրեն, եւ չես օգնում, դու Աստծո սիրո դեմ մեղք ես գործում։ Բավաս խալով հասկացա, մի հատ էլ կարդանք, հա՞։ Ով ատում է իր եղբորը, մարդասպան է։ Մահացու մեղք է գործում։ Եվ գիտենք, որ ոչ մի մարդասպան հավիտենական կյանք չունի։ Սրանով մենք իմացանք սերը, որ նա իր կյանքը տվեց մեզ համար, մենք էլ պետք է մեր կյանքը տանք մեր եղբայրների համար։ Աստծո ուզած սերը սա է, որ կոչվում է զոհողություն սիրածիդ համար։ Մենք գիտենք Աստծո սերը որտեղից գիտենք, որ իր կյանքը տվեց մեզ համար։ Չէ՞։ Աստծո սերը հստակ եղավ։ Հիմա, եթե դու գտնում ես, որ Աստծուն սիրում ես, ասում ես, որ եղբորը չես կարող ատել։ Բայց եթե մեկ այս աշխարհի բարիքն ունի ու իր եղբորը կարիքի մեջ է տեսնում, ու իր գութը չի շարժվում, նրա մեջ կարող է Աստծո սերը բնակվելիս լինել։ Այսինքն, եթե մենք մեր եղբորը չենք սիրում, մեր մեջ Աստծո սերը չկա։ Աստծո սիրո դեմ մենք մեղք ենք գործում, երբ որ մենք չենք կարող, չենք ուզում օգնել եւ մեր սրտի մեջ գութ չի առաջանում։ Անպայման չի։ Ընդհանրապես ես գթասրտությունը բանը շատ կարևոր է մեզ համար որպես քրիստոնյաների, որտեղ շատ հաճախ մարդիկ խոսում են մեզ հետ, ասում են, «Ես ինչ քրիստոնյաներ են, դաժան են, ես են, են»։ Եվ ճիշտ են ասում, գիտեք, քրիստոնյան չպետք է դաժան լինի, անողոր լինի։ Քրիստոնյան պետք է սիրով լեցուն լինի, ուզենա օգնի մարդկանց, եթե կարողանա, եթե չկարողանա, գոնե աղոթք անի այդ մարդկանց համար։ Եղբայրդ նեղության մեջ է, դժվարության մեջ է, ինչ որ մեղքեր է գործում, աղոթի իր համար, լացով, բանով, որովհետև քո համար ժամանակին քո եղբայրքույրերը աղոթել են, որ դու հիմա այսօր ստես։ Մի մտածեք, թե մենք այնքան լավն էինք, Աստված մեզ ընտրեց։ Այնքան մեզնից լավ մարդիկ կան, որոնց համար չեն աղոթել, հոգս չեն քաշել և մարդիկ այսօր գնացել են աշխարհի մեջ ֆորֆորում են։ Բայց մեզ համար աղոթել են, մեզ համար ուրեմն հոգս են քաշել մարդիկ, և մենք այսօր կարողանում ենք Աստծո խոսքը կարդալ և խորհրդածել այդ իրախոսքի այդ մասին շուրջ, այո։ Ուրեմն մենք պետք է ուրեմն բանանք, այս մեր եղբայրասիրությունը, մեր եղբայրքային սերը շատ կարևոր է։ Այս ագահության դեմ մեղքը սա, որ ագահությունը եղբայրքը, որովհետև շատերը մեր ագահությունը այնպիսի բանն է, որ մարդկային ագահությունը, որ մենք չենք բավարարում։ Մեզ պետք է այսքան մի բան, ասենք մենք այսքան ենք ուզում ունենանք, չէ՞։ Եվ տեսնում ենք, որ մեր եղբայրը քույրը մի փոքրիկ բան ավել, մենք մեր այսքանից այս փոքր չենք տալիս իրան։ Սա ագահությունն է, որ պահում ես և կոտորում ես։ Հիմա ինչ, քանի որ ժամանակ չկա, վերջանում է ժամանակը, ինչպես խոստացա Հովհաննեսի թղթի 5:17-ը կմեկնենք։ Մի հատ էլ կարդանք 5:17-ը և ուրեմն մեկնենք։ Այո, Աստծո սիրո դեմ, Աստծո ուրեմն, օրինակ ասացին, որ միասնեսի կարևոր է, էլի, որովհետև ինքնասպանությունը ինչի է համարվում մահացումը, որովհետև Աստծո սիրո դեմ, Աստծո, մենք չենք հավատում Աստծո սիրուն, մենք մտածում ենք Աստված ոչ մի հնարավորություն չունի, չի ուզում մեզ փրկի, չի ուզում մեզ այս վիճակից, մարդիկ հուսալության մեջ են ընկնում, հույսները կտրում են Աստծուց, դրա համար եկեղեցին ինքնասպանությունը խիստ մահացում եղք է համարում։ Չնայած նյուանսներ կան, օրինակ եկեղեցին սրբեր ունի, սուրբ գույսեր ունի, որոնք հեթանոսներից չփխցվելու համար ինքնասպան են եղել, թռել են բաների ծոսիման, և եկեղեցին դրանց սրբերը համարում, այսպես լիքը սրբեր կա եկել։ Այսինքն նպատակը էլի, նպատակը շատ կարևոր է, բայց ամեն դեպքում մենք գիտենք ինչի մասին ենք խոսում։ Վերջը, լավ, հիմա առաջին Հովհաննես 5:17-ը կարդանք և մեկնենք, որտեղ շատ կարևոր բանա և շատերը հարց են տալիս։ Ամեն անիրավություն մեղք է, բայց մեղք կա, որ մահվան չի առաջնորդում։ Հա՞։ Ինչ է սրա մեկնությունը։ Ասում է, և դրանից մի քիչ վերև ասում է, չեմ ասում, որ մահվան առաջնորդող մեղքի համար աղոթ քանես, դրա համար մի աղոթի, հա՞։ Մենք կարդացինք այդ մահացու մեղքերի մասին, բայց այստեղ մի քիչ ուրիշ բան ասում, այստեղ ասում է հենց իմինը ատելությունը եղբայրների հանդեպ, այնպիսի մեղքեր,
որոնք ուրեմն բաժանություն են մտցնում, որոնք կռիվ են մտցնում եղբայրների մեջ։ Այսպես ասում եմ, սրա համար ուրեմն մի աղոթի, որպեսզի չմտածեք, թե ես ինձանից բաներ եմ հորինել, հեսա ձեզ բացեմ կարդամ ճիշտ իմ ասածի, ուրեմն իմ ասածին վերաբերող մի հատված։ Սա Պողոս Առաքյալի թուղթն է Տիմոթեոսին, նայեք, երկրորդ թուղթը, չորրորդ գլխի մեջ այսպեսի բաներ ասում Պողոս Առաքյալը. Ալեքսանդրոս Դարբինը շատ չարիք հասցրեց ինձ, Տերը նրան հատուցի իր գործերի համեմատ։ Այս Դարբինը շատ չարիք հասցրեց ինձ, Տերը նրան հատուցի իր գործերի համեմատ։ Ինչ չարիք էր արել, խանգարել էր Ավետարանի քարոշչությանը, ամեն բան արել էր, որ Պողոս Առաքյալը չկարողանա քարոզի, որ չլսեն իրան, գտնում եմ, որ ես ոմանք գտնում են, որ ես այդ կուրքեր պատրաստող ինչ-որ արծաթագործ աղել, ոմ, բայց ոմանք էլ գտնում են, ես երկրորդին եմ ավելի շատ բան անում, որտև ես բացատրեմ ինչի, որ սա քրիստոնյաններ էին, որոնք խանգարում էին Պողոսին, որտեղ Պողոսը շատ թղթեր գրում է քրիստոնյաների մասին, սուտ եղբայրների, կեղծ եղբայրների մասին, որոնք խանգարում են, ասում է Տերը թող հատուցան իրան, այսինքն չի աղոթում սրա համար, ընդհակառակը մի բան աղոթում, որ Աստված պատճի։ Կարդանք հաջորդ համարը, հաջորդ տունը։ Իմ առաջին դատավորության ժամանակ ոչ ոք չկանգնեց իմ կողքին, այլ բոլորն են ինձ դքեցին։ Եվ տեսեք ինչ ասում, թող դա մեղք չհամարվի իրենց։ Իրա հանդեպ գործած մեղքը անձամբ իրա հանդեպ, որ ուրացել են իրան, լքել են իրան, ասում է, աղոթում է սրանց համար, թող սա մեղք չհամարվի իրենց, ասում է։ Իսկ Ալեքսանդրոս Դարբինյան, ասում է, թող Տերը իրան հատուցի, որովհետև սա մեղք էր գործել Ավետարանի քարոզության, ոնց անձամբ իրա դեմ չէր գործել, էլի, այլ իրա գործունեության դեմ, այսինքն Սուրբ Հոգու դեմ էր մեղք գործել, Սուրբ Հոգուց մղված Պողոսը գնում է այդտեղ քարոզի, այդ մարդը հակառակ է կանգնում և այլն, սա Սուրբ Հոգու դեմ մեղք կա, և ուրեմն Պողոս Առաքյալը չի աղոթում այս մեղք, այլ սա Հովհաննես Առաքյալը ինչ մեղք չէ, ասում է մեղքեր կան, որոնք ուրեմն մահացու են, սրանց համար մի աղոթի, չէ, տեսնում ենք, որ Պողոս Առաքյալը սրա համար չի աղոթում, ասում է թող Տերը հատուցի իրան, որտեղ միայն տիրոջ հատուցումից հետո հնարավոր է այս մարդը ապաշխարեր, դարձի գար, եթե իրանք այսպես աղոթեին այս մարդուն լավը լներ, շատ վատ կլների վերջո այս մարդու վիճակը, սենց մարդկանց թի շատ վատ լնի, մի ուրիշ տեղ ասում է հանձնեք սատանային, հիշում եք Պողոս Առաքյալը, այն մահացու մեղք գործողին, իրա խորթ մոր հետ ուրեմն պորտուկություն էր անում, ասում է սրան հանձնեք սատանային, որ հետո հոգին փրկվի, այսինքն եկեղեցուց դուրս վռնդեք, թող սատանան ճնշի, հասկանա իր մանած, և տեսնում ենք երկրորդ թղթի մեջ Կորինթասներին արդեն ասում է դրան հետ ընդունեք, արդեն ապաշխարել է մարդը, իր մահացու մեղքը թողել է։ Ուրեմն այս մահացու մեղքի համար Հովհաննես Առաքյալը ասում է մի աղոթի, մենք տեսնում ենք, որ Սուրբ Հոգին նույն հոգին է բոլոր առաքյալների մեջ, Հովհաննեսը Պողոս Առաքյալից անկախ նամակ է գրում, Պողոս Առաքյալը մեկ ուրիշ նամակ է գրում, որ ճիշտ Հովհաննես Առաքյալի ասածը պատմում է, նորից կարդանք։ Բայց անձամբ իրա դեմ գործած մեղքը որպես մարդ, ինքը խնդրում է որպեսի ներվի, նորից կարդամ, լսեք, Ալեքսանդրոս Դարբինը շատ չարիք հասցրեց ինձ, Տերը նրան հատուցի իր գործերի համեմատ, դու էլ նրանից ուշացիր, որովհետև սաստիկ հակառակվեց մեր խոսքերին, տեսնում եք, չէ՞, իմ առաջին դատավորության ժամանակ ոչ ոք չկանգնեց իմ կողքին, այլ բոլորն են ինձ լքեցին, դա թող մեղք չհամարվի իրենց, բայց Տերը ինձ հետ կանգնեց և զորացրեց ինձ, որպեսզի իմ միջոցով պատգամը լրիվ քարոզվի և բոլոր հեթանոսները լսեն, և ես ազատվեցի առյուծի վերանից։ Թող Տերը օրհնի բոլորի սիրելի քույրեր եղբայրներ, ուզում եք մի հատ կարդամ այս մեղքերի ցուցակները, որ հիշեք, և հիշենք, որ ապաշխարությամբ դարձի գալով և դադարելով այս բոլոր մեղքերը Աստված ներում է, չէ՞, առաջի մեղքերը սրանք են մեղքերն էին որպես արմատ, որոնցից ծնվում էին մնացած բոլոր մեղքերը, սա 7 մահացու մեղքերն էր, 3 այդ թ մեղքերն էր, սրանք այն մեղքերն էին, որոնք դառնության արմատ էին մտցնում մարդու մեջ, և այս խծում էր մարդուն, և երբ որ հասնում էր պտուղները սկսում տասը, դառնում էր մահացու այդ մարդկանց համար։ Երկրորդ տեսակի մեղքերը տասնաբանյային հակառակ մեղքերն էին, երրորդ տեսակի մեղքերը Սուրբ Հոգու դեմ գործած մեղքերն էին, չորրորդ տեսակի ուրեմն մահացու մեղքերը այս են մեղքերն էին, այն ցուցակներն էին, որոնք գրված է Սուրբ Խոսքում, որ ասում այսպիսի բան գործողները և սրանց հավանություն տվողները չեն մտնի երկնքի արքայություն, Ռոմեացիների 1:32, Հայտնություն 22:15, 21:8,
Ա Կորինթացիներին 6:9, Գաղատացիներին 5:19-21, Եբրայցիներին 12:14, ներիկա ես այսքան սրանք եմ առանձնացրել։ Աստծո փառքի դեմ գործած մեղքերը, Աստծո սիրո դեմ գործած մեղքերը։ Ուրեմն սրանց համար սրանք մահացու մեղքեր են համարվում եւ միայն ուրեմն ներվում են մի դեպքում, երբ որ մենք իրոք անկեղծ սրտով ապաշխարենք եւ դադարենք գործելուց եւ քանի որ շատերը հարցնում են այս մահացու մեղքերի համար, այսօր որոշեցինք ձեզ համար այսպես թե շատ թեթև ուրեմն խոսել սրանց մասին, որպեսզի ավելի պարզ լինի, ուսամ կզգուշանանք ամեն մեղքից մանավանդ ուրեմն մահացու մեղքերի, թող Տերը փառավորվի իր սրբերի ժողովում, ամեն։